Ժողովուրդ ջան, քիչ առաջ տեղեկացա, որ Փաշինյանին ուղեկցող ոստիկանական ավտոբուսը վթարի է ենթարկվել քաղաքացիական մեքենայի հետ, կա 12 վիրավոր եւ մեկ զոհ։ Էս մարդը էլի լույսը չբացված տնից դուրս եկավ ու դժբախտություն բերեց գլխներիս։ Փաշինյան, կառավարության անդամներով, ազգային ժողովի անդամներով լցված այդ չակերտավոր ուրախ ավտոբուսի մեջ, բա չհասնեիք այդ մարդկանց։ Բա չհասնեիք, տենեիք ինչ օգնություն ա պետք, 12 վիրավոր, մի զոհ ա եղել։ Թե ձեր համար ավելի կարևոր էր գնթունիկում կանգնել, կոֆե խմել, մի բան ուտելը։ Չնայած խի եմ զարմանում, Աստված հոգին լուսավորի, էն հղի կնոջը գցեցիք մեքենայի տակ, սկի չկանգնեցիք էլ։ Էլ խի պիտի զարմանամ, գլխներիս պատերազմ բերեցիք, 5 րոպե հետո բունկերից լայվ էիք մտել։ Ժողովուրդ ջան, ցավներդ տանեմ, մեզ փոփոխություն ա պետք։ Ու այդ փոփոխությունը կարող է բերել միայն Սամվել Կարապետյանը։ Այսօր ժամը 17:00 Ազատության հրապարակում միասնական հավաքվում ենք բոլորս, որ ունենանք փոփոխություն և ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ։